Ավետ Մարկովիչ կամ Ավետ Ավետիսյան։ Ինչ ասա։ Մարգրիտին տեսիլ է ու հաունիլ է կոսի։ Վարպետի ծննդավայրը Թբիլիսին է, ուր հաճախ էր մեկնում և մոր հետ զբոսնում Թբիլիսյան փողոցներում։ Դեր դպրոցում նրան հետաքրքրում էր բեմն ու թատրոնը, խաղում էր աշակերտական ներկայացումներում, իսկ 23 տարեկանում մեկնեց Բաքու և սովորեց Հովանես Աբելյանի թատերախմբում։ Իմ բեմական մկրտությունը ես ստացա Բաքվի հայկական թատրոնում։ Հետագայում 1922 թվականին ինձ հրավիրեցին Երևան, մեր Մայլտրոնը, ուր ես աշխատում եմ մինչև այսօր։ Եկավ և իր հետ նոր գույներ բերեց Գաբրիել Սունդուկյանի անվան թատրոն։ Դու ես ինձ էլ աշխարհքելի ուր, աղջկանս ոչով չէ ուզում։ Հարյուրավոր ներկայացումներում խաղաց, տարբեր ժանրի, դրամատիկ, կատակերգային և ամենտեղ իրեն հատուկ ձեռագրով ու տեսակով։ Ավետ Ավետիսյանը շատ զբաղված դերասան էր, բայց ոչ մի կերպար հենց այնպես չի մարմնավորել։ Իր ժամանակակիցներն ասում են, երբ Ավետ Ավետիսյանը նոր դեր էր ստանում, անցնում էր երկու օր, մեկ էլ գալիս էր ու ասում. «Գտել եմ, կերպարիս բանալին գտել եմ»։ Հա, պետք է բազմապատկել և հետո… դարձյալ մոռացա։ Նա կարգապահ դերասան էր, թատրոն էր մտնում ոչ թե ներկայացումից 10 րոպե, այլ 2 ժամ առաջ արդեն գրիմանոցում էր։ Գիտնականից մինչև վարուցան անող գյուղացի սիրում և սպասում էին նրան։ Ինքն էլ էր սիրում շփվել մարդկանց հետ, լինի թատրոնում, հեռավոր գյուղերում, թե գործարաններում, որտեղ իր ներկայությունը բանվորների համար վերածվում էր մի փոքրիկ ներկայացման։ Հայաստանում չկա մի գյուղ, որտեղ նա ոտք դրած չլինի, ասում են հենց նա գյուղ էր մտնում, անմիջապես աղմուկ էր բարձրանում, թե աղա Ավետն է եկել և բոլորին հավաքում իր շուրջը։ Միշտ ակտիվ, պրպտող ու աշխատասեր դերասանը փողոցով հանգիստ քայլել չէր կարողանում, բոլորը մոտենում, բարևում զրուցում էին նրա հետ։ Հենց նրանցից էլ ինքն էր ոգեշնչվում ու նոր լիցք էր ստանում։ Չէ, լես մի սկապերը քանդվել են, պիտի խոսեմ։ Ավետ Ավետիսյանը խաղացել է 28 հայկական ֆիլմում՝ Քաչնազար, Զանգեզուր, Դավիթ Բեկ, Գիքոր, Պեպո, մեկը մյուսից հաջողած դերեր ու յուրահատուկ կերպարներ։ Արտուշկա ջան, երեսի դխալը, սևսևաչերը, կարոտելի քիզ, Պեպել ջան։ Ասում են Ավետ Ավետիսյանն այնքան կամեցող ու հասնող մարդ էր, որ եթե իմանում էր մեկը տանը հեռախոս կամ բնակ առանջուն էր, անմիջապես փորձում էր այդ հարցը լուծել։ Այդքան զբաղված դերասանը միշտ ժամանակ էր գտնում իր ընտանիքի, երեխաների և թոռների համար։ Ավետիսյանների ընտանիքից 5 բեմի մարդիկ էին, միասին էին և բեմում, և տանը, միշտ սիրով, հաշտ ու համերաշխ։ Ավետ Ավետիսյանը, որքան պարզ ու սովորական մարդ էր կյանքում, այդքան մեծ դերասան էր բեմում։